Ժողովրդի բարձրական ներկայացուցչական ամբիոնից օգտագործում են բառեր, որոնք ծանրակշիռ քաղաքական գործչի բառեր են, քաղաքական ջորիներ, էլ ինչեր, պարոն Կոնջորյանը սենց մի հատ ցանկ ունի, հերթով արտաբերում է դրանք, այդ վիրավորական արտահայտությունները, հետո դուք վերագրում եք, մի հատ էլ սրտիկ եք ուղարկում, որ ինչպիսի հրաշք քաղաքական տաղանդներ են գանձեր, այո, թե չէ մենք ինչ գանձ, այ մարդ, գանձերը դուք եք, դուք, այս ժողովրդի գանձն եք դուք, գանձը, բայց իրականում, եթե լուրջ էլի, այս ամբիոնից պետք է այս գնահատականը տամ, որ ասում եք ինչ ենք բերել, ինչ ենք բերել, ամբարտավանություն վստահ բերել եք։ Ասեմ ինչի, մի քանի կոնկրետ դրվագներով։ Նախ, քաղաքական անցած, ճանապարհ անցած մարդկանց անձնական վիրավորանք հասցնելը դա հաստատ քաղաքական գործչին կամ քաղաքականությամբ զբաղվող մարդուն հարիր չէ։ Բայց դուք ձեզ թույլ եք տալիս, սկսած առաջին նախագահից ավարտված ամենավերջին պաշտոն զբաղեցնող անձը, ով քաղաքականության մեջ է եղել, ամենավերջին անձնական վիրավորանքը կարող եք հասցնել եւ դա առանց ամոթի զգացում ունենալով։ Առանց մտածելու էլի, որ վաղը դուք էլ եք անցյալ լինելու եւ մեկը եթե ձեր հասցեին այդպիսի բան ասի, ձեր դուրը կգա։ Հիմա այն ինչ որ դուք անում եք, այն ինչ որ դուք անում եք եւ այն ինչ որ փորձել եք նաեւ հասարակության մեջ տարածել եւ իջեցնել այդ նշաձողը, որտեղ դուք սովոր եք նշաձողեր իջեցնելուն, մենք չենք գնում դրան։ Եւ դա ձեզ երևի գրգռում է, չգիտեմ, հունից հանում է,